Միշտ չի, որ մենակությունը հարցի լուծումը, Ալիս։ Երբեմն մի լավ խորհուրդը ավելի արժեքավոր է, չէ՞։ Հա, գիտեմ, մամ ջան։ Գիտեմ, բայց ինքս պիտի որոշեմ։ Աշոտը ինձ կանգնում ասում է, որ աղջիկը դա իրան զանգել ու կանչել։ Ինչին ես ոչ մի բան չկարողացա պատասխանել։ Հա, բայց դու ինքդ էիր ասում, որ անի դիտման փանում։ Ինչի՞ չես պատասխանում զանգերիս։ Հարմար չէր, չէի կարող պատասխանել։ Ինչի՞։ Ռաֆ, Արմանին ազատել են։ Սրոկը վերջացել է։ Ինձ Արմանը ընդհանրապես չի հետաքրքրում։ Ռաֆ, մոռացել ես գլխիդ ինչ բերեց Արմանը։ Նենց արեց քո սրոկից ուժ դուրս եկար։ Էս ինչ ա վիճակդ։ Եկել եմ ստեղ որոշենք։ Կամ չես խառնվում իմ ու աղջկա հարաբերությունների մեջ, կամ էլ ես գիտեմ ինչ ինֆորմացիա եմ ուղարկում այնտեղ, որտեղ որ պետք ա։